Բայց սիրելի հետևորդներ ջան, ուրեմն ուզում եմ այսօր պատրաստեմ ֆիլո խմորով թխվածք, քաղցրավենիք։ Հիմնական բաղադրիչս ֆիլո խմորն է, տեսեք, նուրբ, գեղեցիկ ինքը խմոր է։ Այսպես պահում ենք խոնավ շորի վրա։ Այս առաջինը ոչինչ, թեկուզ կտրտված լինի, լավ է ստացվում էլի ամեն դեպքում։ Մեջը դնելու եմ խմորի մանրացած ընկույզ, խուրմա, Եգիպտոսից բերված։ Թխվելուց հետո արդեն ես շաքարի փոշի եմ ցանելու։ Խմորին պարտադիր քսելու եմ յուղ, նոր միջուկը լցնեմ ու փաթաթեմ, դնեմ ջեռոց։ Այսքանը, սիրելիներս։ Հիմա սկսեմ իմ աշխատանքը, սիրելի հետևորդներ ջան, տեսեք արդեն։ Արագ-արագ ենք աշխատելու, պարտադիր յուղում ենք, որ մեր խմորը շատ չչորանա։ Պարտադիր լցնում ենք խուրմա։ Տեսեք, կարող եք մենակ ընկույզ անել, կարող է ուրիշ տարբերակ ունեք, ուրիշ բան անեք։ Հիմա ես սա կփաթաթեմ, սիրելիներս։ Այսպես։ Ու մի քիչ այսպես խուճուճացնում ենք։ Կուզեք էս ձև տեսք կտաք։ Ու շարելու ենք մեր ջեռոց տապակի մեջ, այսպես։ Մի հատ էլ ենք յուղ քսում։ Ու արդեն մնացածը տեսաք։ Ինչպես եմ պատրաստելու, տարբերակները կտեսնեք։ Սիրելի հետևորդներ ջան, սա էլ ուզում եմ ուրիշ տարբերակ անեմ, այսպես։ Այսենց։ Հիմա սա սենց վրա եմ բերելու, դնելու եմ միջուկ, դնելու եմ ընկույզ ու այսպես ամեն կողմից վրա ենք բերում, տալիս ենք գեղեցիկ տեսք, այսենց։ Ու հիմա շրջելու ենք։ Դառնում է այսպես գեղեցիկ ինչ-որ մի բան։ Մի քիչ էլի յուղ կքսենք, որպեսզի մեր խմորը չչորանա, մինչ մյուսները կպատրաստեմ էլի։ Խմորի նրբությունն եմ ուզում ցույց տամ։ Ինքը այնքան նուրբ է, որ շուտ կտրվում է։ Պետք է շատ զգույշ վերաբերվենք իրա հետ։ Այսպես։ Ոչինչ որ ճղվում է, սա ոչ մի բան չի խանգարում։ Հիմա արագ ես նորից յուղ եմ քսում ու աշխատում ենք էլի նույն տարբերակը։ Նորից այսպես չորս անկյունները վրա եմ բերում երկու մատով։ Շրջում ենք, դարձնում այսպես գեղեցիկ ինչ-որ մի կոմպոզիցիա։ Սիրելի հետևորդներ ջան, վերջացրեցի, վերջի պահին որոշեցի մի քիչ քունջութ ավելացնեմ, սև գույն։ Սև քունջութ հա, գեղեցկացնենք մի քիչ տեսքը։ Այսքանը հիմա ջեռոցը կմիացնեմ։ Մի փոքր տաքանա ու արդեն մեր թխվածքը կդնենք թխվելու։ Ու հանելուց ցույց կտամ, շաքարի փոշի կանեմ գեղեցիկ ու կմատուցվի արդեն։ Սուրճի, թեյի հետ կամ հենց այնպես, ինչպես որ մարդ կցանկանա ուտել։ Սիրելի հետևորդներ ջան, ջեռոցը արդեն տաքացավ, ուղարկենք թխվելու մեր թխվածքի մատուցարանը, դնենք։ ջեռոցը միացած է, 220, 200 ջերմաստիճանի տակ է, կոնվեկցիոն ջեռոց է։ Արդեն ասել եմ, որ սա նոր սիստեմով է։ Այսպես կթխի, կհանենք, շաքարի փոշին կանենք ու կմատուցենք։ Մեր թխվածքը վերջացրեցինք, թխվել է, տեսեք, գեղեցիկ կարմրաթուշիկ եղել է։ Հիմա հանեմ, շաքարի փոշի ցանեմ, սելի հետևորդներ ջան, հիմա շաքարի փոշին է կանենք։ Սելի հետևորդներ ջան, մի հատ էլ կտրեմ, տեսեք։ Խրթխրթան, գեղեցիկ, համեղ, այսպես միջուկով, տեսեք միջուկը գեղեցիկ։ Ուղղակի շատ տաք է, չեմ կարող լավ պահեմ։ Անմահական հոտ ունի, արտակարգ է։ Այսքանը, սիրելիներ ջան։ Կհանդիպենք արդեն մյուս վլոգին։